Փաշինյանը ստացավ ամենածանր ապտակը հայության երկու սրբագույն զույգ թեապարները ասեցին նույնը, ասեցին Նիկոլ հերացի, Նիկոլ դու այլևս տեղ չու երիտասարդ ասակում, մեկ տարի առաջ Նիկոլ ձեր իշխանության իստերի մարդիդաշտի չեր պատնում, ապրիլյանին մայիսի հրամած փորելու չեր գնում, առաջիորներ գնում։ Մենք դեռևս ասել Փաշինյանի գործած մեղքերի, արդյոք սեղ մարդկա պատկերը, ժողովուրդ ջան, ելույթը շատ կարճ լինելու, որովհետև արդեն վաղուց ելույթի ու…